Վարդան Արևելցի Տասնաբանյա օրենքի մասին Արարչի իմանալի շրթունքները բարբարացին եւ բոցեղեն մատները մեկ եւ երկու անգամ գրեցին 42 պահքերով ըրկհվելով 10 լուսաչաջանջ խոսքերը Տերն ասում է Ես եմ քո Տերաստվածը ինձնից բացայլաստվածներ չպիտի լինեն քեզ համար Քեսկուրքեր չպիտի գերտես։ Քո տերածцо անունը ծուրտ տեղը չպիտի արտասանես։ Իշիր շփաթորը, բդվիր քո հորն ու մորը, մի սփանիր, մի շնանա, մի գողանա, քո հarevանի դեմ սուրվկայություն մի դուր, մի ցանկանա։ Ղախբիթկեի մանալ որ այս խոսքերը ավելի մեծ արժեք ու պատվական են քան աստվածային մտյանի բազում այլի մստություններ նախ այմբնով որ վկանովսսեսնը առաջին մարգարեն եւ օրենսդիրը աստծո բարեկամը եւ իր հեզութիամբ բոլոր մարդկանցի ճառավել գովելին որի հետ խոսեց աստված ու կրկնակի պատկռելի են այս խոսքերը որոնք հույս սիրում էր ժողովուրդը որպես ամենայն բարիք եւ աստծո երախտիքները պարունակող ինչպես ասուրիներն են ասում առաջին Ելից գիրքը գրվել է Մովսեսի կողմից։ Նա գրեց այն ամենը, ինչ տեսավ եւ գիտեր, եւ ապա աստծուն ասաց. «Ինչfor տեսա գրեցի, ինչfor չեմ տեսել, արարչությունը ցույց տուր ինձ, եւ ես կգրեմ այն»։ Տերը լսեց նրան, ամびմեջ հրավ, որով 40 օր -որ շրջե պատված էր Սինա լեռան վրա, եւ նրան իմանալի դարձրեց արարչությունը։ Հրամայեց նկարագրել խորանի կազմությունը եւ ասաց. Ուշադիր եղիր։ Կանես ըստ այն օրինակի, որ քես ցույց տրվեց լրան վրա։ Դրանից հետո ովսեգրեց ցաննդոց եւ մյուս գրքերը։ Եբրայացիների մաստասեր Ապողի մոսը գրում է, որ երբ իսրայելացիներն անցնում էին կարմիր ծովը, նրանց վրա իջավ շնորների հոգին, Եվ նրանք, որովհետև ամբողջովին հեռանան Եգիպտական սովորություններից, նոր λεзов արան, որով երկեցին Օռնումենքը եւ Մոռացան Եգիպտացիների լեզուն։ Նույն շնորհներով իմըստացած Մովսեսը դիր ստեղծեց այդ լեզվի համար եւ նույն գրերով գրեց իր հինգ գրքերը։ Այս խոսքերին նախապատվություն տալու երեք պատճառներ կան։ Մովսեսի կողմից ասված բոլոր օրենքները գլուխ եւ բառունակող են։ Միայնրանք ելանած ծոկամքից եւ բերանից եւ այդ պատճառով էլ Աստվածաբանություն եւ Աստվածախոսություն են։ Այլ լրավություն նույնպես կա խորհրդական 10 թվի մեջ։ Այն Սուրբ է եւ Աստծո նվիրած։ Այն պատվիրումը նրան տալ ամեն բանի տասնորդը։ Այն պատվում են՝ maier անվանելով զույգ եւ կենդ թվերի դարcial տասն անգամ կրկնվելով այն ցնողne հարյուրյակի եւ հազարյակի տասն անգամ հարյուրյակը կրկնելով ուստի եւ հիրավի 10 կոչվեց քանի որ իր մեջ կրում է հոգեվոր եւ մարմնավոր բազում խորութներ ինչպես նիկիական հավատոհանգնակի եւ տերունական աղօթքի խոսքերը այժմ ամեն կայնմասին թե ինչու աստված օրենքը տվեց խորը անապատում եւ ոչ թե եգիպտացիների կամ կանանացիների քաղաքներում որովհետեւ քաղաքները լինեն բյուրջ ճարիքներով անհուն ախտերությամբ նաեւս ծոյե վիդատ հանդեպ անիրավությամբ Տերը Եգիպտոսին արժանի չհամարեց իրեն հայտնելու եւ օրենքներ տալու այլ Իսրայելացիներին այնտեղից հեռու տարավ լվաց նրանց սրտի ախտերը եւ ապա քաղցր ըմբելին առաքեց նրանց սրտերին դրցял հարկեր բոլորի մտքերի մեջ հաստատել որ օրենքները ոչ թե մարդկային հնարներու դյուտեր են այլ ճշմարիտ աստծո հանճարն ու իմաստությունը Եվ նրանք սրտෙන් ցաված էին այս բանին, քանզի անապատ տեղում առանց կերակուրի եւ ջրի մնալով հանկարծ անսպասելի օրեն գտան կերակուր։ Օթից մանանա թափվեց եւ ապառաշ քարից ջուր բխեց, քամին լորամարգի |"); բերեց, որเปզի հավատдан, որ մարմնավորների կյանքի պատճառը նրանից է, ով այսպես իսի բարգևներ կարող է տալ։ Նրանն են բարիկները եւ ճշմարիտ կյանքի պատճառը ֆրկական օրենքները։ Այսպես աստված սրբեց Սինալերը իր парքի տեղն ու տաջարը։ Հրաման տվեց տարերկներին բոցախառն մարախուղով պատելային եւ հրեգենսյան նման մեկը, որոտի ձայնով բոցի նմաներ երևում ձայնը պատրելով այն իջավ Լերանստորոդ։ Ասածներս գիրքն է վկայում։ Ամբողջ ժողովուրդը տեսնում էր Աստոձայնը։ Եվ այսպիսիք են այն խոսքերը, որ նա ասում էր. Ես եմ կոթերաստվածը ես եմ ասելով ճշմարիտ գոհությունն ունեցից տալիս երբ մովսեսը հարցնում է ի՞նչ է քո անունը նա պատասխանում է ես եմ որ են նաև Սուրբ Երեմիան է ասում որ դեր դերես ցույց տալով թե միայն նայես ցուկապես գոյ եւ էություն եղածները չկային եւ նրանով գոյացան Դերը իշխանություն եւ դատողական զորություն է ցույց տալիս։ Աստվածը առաջնական եւ բարեգործական կարողություն, որով լինելության կոչեց եւ հաստատեց ամեն բան։ Եւ իբրև բարերար աստված նրանցից հաշիվ չփանջեց նրանց նախքին վարքի համար։ Աստված խոսում է յուրաքանչյուրի հետ ասելով. Ես եմ քո Տեր Աստվածը, ինձնից բացի ուրիշ աստվածներ չունենաս։ Հայտնում է այն, որ Ինքնն է Աստված եւ իրենից են բնութիամբ worthin եւ հոգին, մեկը ցննդիամբ, մյուսը յեղուցիամբ։ Ամբողջնելի բնութիամբ անժամանակ Եվաններ՝ միավորված բնութիամբ, զորութիամբ եւ կամքով։ Այս մասին Մովսեսը երկրորդ օրինաց գրքում ասաց. «Լսիր Իսրայել, քո Տերաստվածը մեկ Տեր է»։ Այս հասկացավ Երմիս ֆիլիսոփան եւ հрьяներին հասուցար դարձրեց խոսքի զորութիունը Պետրոմիոս Թակավուրի արչև, երբ քրդացին গির্জা թարգմանելու հասնելով այստեղին երմիսը դատարեց ընթերցանությունը եւ ասաց Հրիաներ իմացեք որ ձեր աստվածը 3 անձ է եւ մի բնություն եւ զորություն քանզի դեր աստված ասելը եւ դարձյալ դեր եւ մի է ասելը հերացնում է բազմաստվածության մոլորությունը եւ ինչպես իմաստուն իվագրիոսն է գրում մի եւ միակ པարզ բնություն աստվածը եւ լավը եւ բարին եւ ազնիվը մեկ եւ ըլուցանելի է եւ ամեն ող եթե մոդ է մեկին եւ մերձ է բարզին հաղորդակից է բարուն եւ լավին բայց գոյացածները անmahutian մեջ են ինչպես հրեշտակները հոգիները մարմնավորներից սակավարթները ինչպես իենոքն ու յղիան Իսկարութիան ժամին հասնելով կփոխվեն անապական կյանքի։ Սրանից հետո երկրորդ կարգում դնում է այն խոսքը, որ նսում է. «Քեսամար կորքեր չպիտի գերտես ոչ երկնքում եւ ոչ երկրի վրա»։ Կորքեանបាន ունցված, կրված եւ կոփված ոսկե արծաթյա կարից եւ փայտից պատրաստված ամբան, որոնք պատրաստեցին հեթանոսները խավարած մդքով, դևերի խփեությամբ զանզան եւ պեսպես պատճառներով։ Կանիվոր մարդկային բնությունը, հեռանալով արարիչ ծծծ դրխտից, բոլոր տեսակի եղկերի մեջ շղախվելով, անարակ կյանքով զրկվեց հոգևոր գանձերից եւ աստվածային բարոց այս ամենից ճիղթ վերելով դագնապեց եւ ճանապարհ փնտրեց դեպի նախքին բարին իսկ ճշմարտության թշնամին առաջանցնելով իբրև քույրերի տարբեր դղեր տանելով նրանց գահավեժարեց քանի որ նա ել տվեց երկինքն ու վեր եւ ցած երկրին եւ ինչ որ գեղեցիկ եւ պիտանի թված համոզեց որ պաշտեն այն Այդ պատճառով էլ սկսեցին աշտել Արարածները, ոմանք Արեգակին աշտեցին եւ Վահագնան բանեցին, ոմանք Լուսնին եւ Արտեմիս զայնեցին, ոմանք երկնքի երկու կիսագնդերը եւ Զրվանի զավակներ անবানեցին, ուրիշները ամբողջ երկինքը եւ Քրոնոսը անবানեցին։ Սրանով չբավարարելով իրենց համար ձեռագործ արծաններ պատրաստեցին եւ երկրպագեցին նրանց։ Հենց այս է, ինչ չից զսուշացծրեց チナյել երկինքն ի վեր եւ ձերագործ աստվածներ չհաստատել եւ チナյել ցած երկիր քանզի կուրամիտները ջուրը հուրը օթը եւ որ ավելի ճարեր գազաններին անգամ սողումներին պաշտեցին իսկ ավելի ախտավորները աստվածածրին ախտերն ու ցանկությունները քեհ համար ձերագործ կուրքեր մի պատրաստիր որպես թեյասի քո зерքով քեզ համար ماہ մի պատրաստիր քանի որ մռյալ են կուրքերը եւ նրանց նման կլինեն բոլոր նրանք ովքեր սարկեցին դրանք երրորդ պատվիրանը որն ասում է զուր տեղը մի արտասն իր քո Տեր Աստծո անունը ամենաբարի կերպով կը քարքում է Աստծո գոյությունը հայտնելով եւ անունը քանի որ ամեն բան նախ էույթուն ապա անունունի որ թեև իսկական բնութيان անուննան հասանելի եւ անհայտ է մեզ, սակայն նրա բարեգործ եւ բաջոզորությունն են նշանակում Աստված եւ Տեր բառերը, որոնք զուր տեղը չպետք է արտասանել, քանի որ կատարյալ մարդն նա է, ով ամենևին ճիի երթվում, ինչպես ավանդեց Քրիստոս կատարյալներին, ավետարանի աշակերտերին։ Իսկ նում անկատարներին, ովքեր սովոր են կուրքերյանուններով սուտ երթումներ տալ, Հրամայից արդարացի երթเวล իրանունով, որเปզի ամեն կերպ հերո մնան գուրքերին հիշելուց եւ սրտով եւ խոսքով, բոլոր գործերով եւ խոսքերով կապվեն ճշմարիտ աստծո անվանը։ Իսկ երդման տեսակները 3 են՝ վկայական։ Երբ ասում են՝ Աստված վկա, ասենք, որ Խիստ Հոսկալի օ ահավոր է ստուտների համար, ամենաթանկագին անունը վկայակոչել։ Երկրորդ ուծականը բնվում երբ ասում են Աստուն ուրանամ եթե այսպես չէ։ Սա ճշմարիտ բանի համար անգամ ասելն է մեծ անորինություն։ Իսկ երրորդը խոստովանական է քոչվում, երբ ասում են ճշմարիտ Աստված, Աստոպարքը, խաչի զորությունը, ավետարանը եւ խաչը կամ այլ այսպիսի խոսքերով, եթե որևէ մեկը երթվում է Սուրբ Սրտով, լեզվով, ձեռքով տեղը մաքուր է իսկ լսողներն էլ արժանավոր եւ սրանով գալիս են խոստովանելու ներելի է սակայն կան ոմանք որ զուր եւ անսուր փոխով են հիշում Սոանունը եթե այդ պիսիները չեն շղճում աններելի է նրանք դատաստանի օրը հաշիվ պիտի տան եւ ավելի մեծ պատուհաս պիտի կրեն քան դատարկախոսը դարձել Արժան է աստուանուն դնել զгайական քնթաների անշունչ նյութերի վրա ինչպես մոլորված եւ մի թետանոսներն էին Տեր եւ Աստված անվանում սնուտիներին ոչինչներին ու անզորներին Եսայի մրկանացում է երկրպագեցին այն բաներին որոնց պատրաստել էին իրենց մտներով որոնց մասին հիրավիասում է թե այնպիսիները չեն սրբվել ու মেঘերից եւ Տերը նրանց սուրբ չի դարձնելու այսինքն չի կավելու այլ որպես ճշմարտության <th>շնամիների պատժելու է նրանց 4-րդ պատվիրանն էս է հişir շփաթորը սրա պատճառը մեծ եւ կարեւոր է քանի որ աստված ինքը 7-րդ օրը հանգստացավ իր բոլոր գործերից որոնք կատարեց 6 սուրերին սկսած គիրակի օրվանից եւ որովհետեւ մարդն աստծո պատկերն ու նմանությունն է Հոկով մտկով հոսկով եւ բոլոր առաքինութներով պետք է նման լինի Աստծուն բոլոր բարի գործերում նաեւ գործելիս եւ հանգստանալիս 毘ն նման վի Աստծուն աշխատելու օրերին վեց օր աշխատիր իսկ 7-րդ օրը հանգստացիր Աստված մի անգամ արեց այդ քանի որ անկարիք բնություն է Իսկ մարդիկ միշտ պիտի անեն, որովհետև գարիքի մեջ են եւ տրափող, նայ եւ մեղ մեղքերով դատապարտված, որի պատճառով էլ իրենց երեսի քրտինքով են ուտում իրենց ցածը։ Եվ քանի որ հрьяները մեղսասիրտ էին եւ խստասիրտ իրենց ցարաների ու անասունների նկատմամբ, ասաց. «Թող հնգստանան կոցարան ու աղախինը, կոգրաստն ու եզները։ Իսկ դու գոնե շփաթուրերին մեղք մի ցորցիր, քանի որ այդ բառն էլ դետարկություն եւ հագիստը նշանակում եւ այս պատվիրանը դաստիարակներ նրան ցանկատություն իսկ երբ եկավ հիսուս օրենքի լրում բարի գործով լույսեց շփաթը այդ պատճառով էլ քրիստոնյաներս պատվում են շփաթորը այդ դորը կատարելով մարտիրոսների եւ նիկեական հանգանակի հիշատակը կանի որ նրանք չրջչերանքներով եւ արիամբ վկայեցին եւ անբաժանելի են ծirochitz այնպես ինչպես շապաթ եւ գիրակի օրերի միջև ոչինչ չկա Իս գործերից հանգստանում ենք գիրակի օրը որ նարարչության առաջին օռնը եւ սկիզբը այդտուրը հարություն առավ Քրիստոս աշխարհի առտին այդտուրը պիտի լինին նաեւ հասարակած հարությունը Քրիստոնյաները դվեր ունեն այդ օրը հերո մնալ մարմնավոր հոգսերից հիշել սխալները որ գործեցին վեց օրերին մաքրել դրան խստովանությամբ իմաստնանալ զգուշությամբ արաչիկա օրերի ահով եւ սուրբ խորհրդով հաղորդվ հաղորդվել աստվածային փառքին հինգերուտ պատվիրանը որն ասում է պատվիր կողորնում օրը երկու հնգյակի մեջ տեղում է արաչինի որ տերունական եւ հրամայական է կոչվում Եվ երկրորդը, որ մարդկային եւ հարաշարական անվամբում, եւ այս իրավացիորեն, որովհետեւ հայրն ու մայրը նման են ան մահ աստծուն եւ մահկանացու աշխարին։ Աստծո պատկեր եւ նմանություն են ծնող լինելով, քանի որ աստծո գործն է ոչնչից լինելությամ բերելը եւ նման են երևելի աշխարին եւ նրա պատկերն են, որովհետեւ մահկանացուն եւ ախտավոր այդ պատճառով էլ բոլոր աստվածասերները պետք է ծնողասեր լինեն եւ այս ոչ թե երախտիկ է կամ շնոր այլ վճար բարդքի եւ այնպիսի երախտիկների որոնք որքան էլ ճանանք չենք կարող հաтуցել ծնողները առաջի կամքով գործիք են նրա պատկերի մարդկային ազգի աճման համար առանց խոստումի եւ բարի ավետիսի չի այս պատվիրանը այլ շատ մեծ warts ունի քանի որ ասում է որպեզի բարի լինի քես եւ երկարակյաց լինես երկրի վրա ինչպես աստվածն կալ փողոսը դepi այս առաքինությունն է կոչում մանուկներին եւ այս խոստումն է հիշում ասելով բաթվիր կողորնու մորը որպեզի բարի լինի քես այն առաճին ավետիսի բաթվիրանն է առաճինն է որ խոստում է բարունակում տասնաբանյա բաթվիրաններից ուրիշ ոչ մեկը չունի ավետիսի խոստում այն կատարողների համար միայն Այս պատվիրանն ունի, որ վերաբերում է ծնողներին պատվելուն։ Արդ փոքրինչ մագնությամբ ավարտելով առաջին հնգիակը, Աստվածայինն ու նվիրականը գանք երկրորդին, որ մարդկայինը հորդորական եւ օկնում է մեր անկած բնութяна։ Այն ասում է. Միս պանիր, մի շնանը, մի, մի գորանը, սուտ մի վկայիր, մի ցանկանա։ Մեծ իմաստը սեր փիլոնը Միշոնը նա պատվիրանը ավելի առաջ է դնում մի սպանիր պատվիրանից, բայց Մովսեսի գրքում, որն առաջի իմաստությամբ է կազմված, առաջ մի սպանիր ներդրված, քանի որ նախ Կայենից սպանությունը սկսվեց, ապա բազում ժամանակans սեթի worthinerից շնությունը ցաքեց։ Այդ պատճառով է բժիշկը բռնում է առաջին ախտից սպանությունից, որով Սատանան Աստուն առավել զայրացեց Կայենի տանը մինչև կորստիան ջրերով ջնջեց նրա հիշատակը եւ դրանից հետո պատվիրեց նոհին ունրավorthիներին մարդկային արյուն չթափել որովհետեւ ես եմ վրեշխնդիրը ասում է քանի որ աստծո պատկերով ստեղծեցի մարդun երկրի վրա այդ պատճառով էլ նրա արյունը պիտի փնտրեմ նրա իղբոր ձзерքերից եւ բոլոր գազաններից պիտի խնդրեմ մարդու արյունը իղբոր ձзерքերից ասելով ծույցը դալիստի բոլոր սփանուղները իղբայրասpan են եւ նման են կայենին քանի որ մարդիկ մի բնություն լինելով իղբայրներ են մի աստծո ստեղծած քրիստոնյաներ ավելին քրիստոսի մարմինն են նրանց մայրը ավազանն է ունեն մի կերակոր ծիրոջ մարմինն եւ մի խրատիճ ավետարանը կոչման մի հույսով են հravirvats Եվ պարտավոր են Քրիստոսի օրինակով միمیان ցամար մեռնելու այդ պատճառով էլ ով կամավորապես պատճառը լինում քրիստոնեայի մահվան եթե ըստ արժնույնի չափ ahari մարմնագից ու հաղորթակից կլինի Քրիստոսին խաչողներին սpanությունը նաև երբ մեղքով սպանում ենք մեր հոգին ինչպես գրված է ամենայն մարդ որ մեղք է գործում նույնն է որ մեռնում է 7-րդ պատվիրանը, որը երկրորդ հնգյակի մեջ է ասում, Միշնանը, այնս գծված ջրհեղեղից առաջ սեթիվորթիներից, որոնք շնանալու համար մտնում էին կայենի դուստրերի մոտ, նրանք լուծեցին այն ուխտը, որ աստված դրել էր կայենի եւ սեթի տների միջև, այնե չխառնակվել միمیان ցེད་, հետ, որովհետև սատանան սովորեցրեց գայենի որդիներին՝ տղամարդկանց, գուսանություն իսկ կանանց սնգուրել ու զարիրել իրենց երեսները, որոնց այդ պիսով Աստվածասեր սերնդի մեջ ցանկասիրություն սերմանեցին, որից էլ շտացավ սփանությունը։ Աստված գրშეծայ տամնից եvasserց, թող իմ հոգին չմնա մարդկանց մեջ, որովհետև ախտասեր են եւ մռնավոր դե երկու ճարիքների սբնության եւ շնության պատճառով ջրհեղեղով ջնջվեցին ոչ միայն մարտիկ, այլ նաեւ բոլոր քենթանիները սակայն նրանցից աստծո ողորմությամբ աշխարի սերմեր պահվեցին տապանի մեջ բայց երբ մարտիկ կրկին բազմացան կրկին ճարը Երևած Եսավի Ռուբենի Հովնատանի եւ բազում ուրիշների մեջ որոնք տակավի նխտասեր էին եւ Ան յոշկալ, որոնց Երեմիա Մարկարեն ոչ մի այն շուն է անվանում, այլ եւ ձի, տղմասեր խոզ։ Իսկ Պողոս Արաքել նսում է։ Մի խափվեք այն խոսքերով, որ նսում է, թե ողորմած եւ ներող է Աստված, քանի որ մարդաստանն ները շներն ու փորնիկները Աստուարքայությունը չեն շարանդելու։ Այդ պատճառով է արվամուլների եւ անասնամուլների ճարագործությունը մահուչապ մեղք կը Իչ չերի քե մեծ ու ցունը սոդոմի գոմորի եւ երիկովի པատիժներն են ցույց տալիս սպանության եւ շմնության արմատը դերը կտրեց ավետարանով ասելով ով զուրտեղը բרקնա իղpor վրա բարտականը գեհենի եւ ով ցանկության համար նայի կնոջը շմնացավի շրտում արդ եթե բרקնալը գեհենե տանում իսկ նայելը շնանալ է տալիս ապա սպանող ու շնանող ինչ պիտի կրեն 8-րդ պատվիրանն ասում է՝ մի գողանա։ Սուրբերից մեկն ասում է՝ գողը բոլորի ծշնամին է, որովհետև կամենում է բոլորին գողանալ։ Այդ հիտնի ին բնից, որ նրանցից շատերը կարողացան գավառներ, բերթեր ու խաղակներ գողանալ։ Այդ պատճառով էլ պետք է փոքր հասակից կրթել մնուկներին, որ նրանք փոքրագույն գողություն իսկ չսովորեն, որպեսի ավելի մեծերը չձեռնարկեն։ Արտականչ լինեն աստուն ու մարդկանց եւ կրկնակի մահվան չարժանանան, քանի որ հրամայի վեց երեսի քրտինքով ու տելհացը, մեր վաստակով հաց ուտել եւ ոչ թե ուրիշներից շորթել գողությամբ։ Մեր կենարարը հրամայեց բաժկոնը տալ նրան, ով խնդրում է ինձ դերցը, եւ գնալ երկու մղոն նրա հետով ստիպում է մեզ մեկ մղոն գնել եւ երբեք չհակառակվել չարին։ Ապայնջ պատսխան պիտի տանք, երբ չարիքի պատճառը դառնում շատերի համար շորթելով ուրիշինը։ Բայց եթե Քրիստոսի աշակերտներն ենք, պահենք նրա պատվիրանները եւ արժանանանք Մարկարեի ιεրանությանը։ Նա ասում է. «Քո зерքի վստակը կեր, ιεրանի կլինի քես եւ բարի է այդ» նաև տանք, մեր բաժանեն քղքքատերին տանկ, որովհետև մեր արթարությունը հավիտյան մնա, փութանկ եւ կատարեն գարակելական խրատը, դիշերցերեք աշխատենք, ուրիշի վրա բերչ լինենք, նաև տանկ նրանց, ովքեր դրակարիկն ունեն, առատությամբ սերմանենք, որովհետեւ հունցքի ժամանակ հավաքենք եւ աշնանանանք հավիտենական կյանքի այստեղ էլ հարյուրապտիկ շնորներ եւ օրնություններ ստանանք Իներորդ պատվիրանը, որ 4-րդն է, երկրորդ հնգյակում, հետևյալն է. Սուտ մի վկայիր։ Սուտ վկայությունը մեծ անորինություն է, քանի որ սուտ վկան, որ վկայում է այն, ինչ չի տեսելու, չի լսել, ավերողն է առաջին ճշմարտության, որը աստծո անունն է, բոլոր իրերի զարթը եւ ամբողջ աշխարհի շինությունը, ապա նաեւ ն նա հաղորթակիցն է ուրիշների մեղքերի Եվ ըստ Տիրոջ վճռի Սատանայի բնակարան, քանի որ ցուտը Սատանայինն է, որ խփեց մեր նախամորը Եվային եւ եվ նրա բոլոր ցնունդներին, ում որ կարողացավ։ Այդ պատճառով էլ ասում է. ցուտը նա եւ նրա հայրը, քանի որ նա է ցնողն ու սկիզբը ստութիան, եւ բոլոր ցուտը կաները նրա կամակատարներն են, եւ ով չի զղջում, պիտի տանջվի, քանի որ ասվում է՝ տերը Գորստիանը մտնելուն նրանց, ովքեր սուտ են խոսում, քանի որ ամեն մի ճշմարտախոս բերան դուրն է ճշմարտության հոգու, իսկ ամենայն ստախոս շրթունք մուտքն է դևերի եւ դժողքի։ Իսկ մենք ճշմարտախոսությամբ աստծո խոսքով βαցենք մեր բերանը, որเปսի ստանան հոգին եւ չկորցեն մահը։ Մեր շրթունքերին Ամուր դուրյե վաղապան դնենք Աստծո երկյուղը, որpesi մեջ սրտերը չխոտորվեն ጢրոջից, որով հետեւասված է. «Քո խոսքերով պիտի արթանաս եւ քո խոսքերով պիտի դատաբարդվես»։ Աստծո 10-րդ պատվիրանը, որ երկրորդ հնգյակի 5-երորդն ու վերջինն է, ասում է. «Մի ցնցն կնա»։ Ցանկությունն է սկիզբն ու ախբյուրը բոլոր մեղքերի և անհնարին է առանց ցնկանալու մեղք, շնություն կամ սպանություն, գողություն կամ մரணական այլ հանցանք գործել, նաև նախանձել, հបարտանալ, մախան կով լծվել, չարակնել, հայոյել, բամբասել, բնսարկություն եւ սրանց նման այլ գործերանել։ Դեպի այս ամենը ճնորթողը ցնկությունն է։ Այդ պատճառով է Աստված կամենալով կտրել ամենայն չարիքի արմատը, ասում է։ Ու մի ցնկանա Իմանալով որ դavor, վտանգավոր եւ ամենադժնի բանն է ցանկությունը, որը հักտում է ամեն բանի, ոչ ոք, ոչ մի շնչավոր արարած, երկրային, ջրային թե օթային, ոչ մի անգամ սողունները չեն կարող ճողոբրել ու զերծ մնալ դրա զորությունից, որովհետեւ նրանք էլ են ցանկանում իրենց անհրաժեշտը։ Եվ այն ինչ կենթանիների համար բնական կարիք եւ գոյության պատճառը մեր մարդկանց մեջ մտնելով կոչվեց ախտ, մեխք եւ հոգեկան མ་հավան պատճառ։ Քանզի մեր մեջ ցանկությունը, քանի դեռ չի հիվանդացել, պատճառն է գոյության եւ ապրսավելի չէ։ Բնական է ցանկանալ կերակուր, հագուստ, խում եւ հանգիստ եւ անմեղadrելի է։ Եվ նաև մեր Տերը ընթունեց, ինչպես աշակերտներին ասում էր, ցնկնելով ցնկացա ուտել զսեց այդիկը։ Մենք պետք է փափագենք Աստուն եւ Աստվածայինը, Իմանալի գերագուրը եւ ամենասուրբ եւ սնուցող ម្բելին, արըճնորթվելով խոսքով, կան զի բանականենք։ Աստու պատկերը եւ Քրիստոսի անդամն ենք, այլ աղդով, են, այլ ոչ թե անսնական ախտով, ավելի անբան ու վտարլին էլ կան նրանքին։ Անձը որում մեզ արքելում է անարքցանկությունիցl ասելով մի ցանկան անկերոջը կնոջը ոչ նրա հանդը եւ ոչ այն ամենը ինչ կոնը չէ Այս պատճառով էլ Քրիստոս մեծ հրատում է ասելով. «Թող ձեր գոթիաները ձեր մեջքին պնդված լինեն, այսինքն բանական հնջարի հոգին թող լինի ձեր երիկամների վրա, որ ցանկության տեղն է, որเปզի դեպի վեր դեպի աստված, դեպի երկնային եւ անջարելի հոգեւոր բարիկները դառնাক, ըստ հրի բնության, որ միշտ դեպի վեր է շարժվում, քանի որ ցանկությունը ջերմ է եւ հետանոսներն այն» հուրան ամառնում Պետքեմանալ, որ այս տասը patvirannerը բունդակում, հավաքում եւ parunakum են բոլոր տեսակի patvirannerը, որոնք գտնվում են ամբողջ աշխարհի գրքում։ Առաջինն ասում է. Ես եմ քո Տեր Աստվածը, դեր հայրն ե, Աստվածը worthin։ Եվ թող քեզ ամար այլ Աստվածներ չլինենը, Սուրբ ոքին 3:5, բարավորված մի բնութիամբ եւ իշխանությամբ։ Եր գործն ասում է քես համար ձեռագործ կուրքեր միշիներ մեծ հրամայում է հերո մնալ ամեն մի չարբանից որ ձեռքով է գործվում չպաշտել գործը չսիրել ոսկին եւ արծաթը որ ձեռքով են պատրաստվում եւ պահվում են իբրև մնայում եւ սեփական իր դեռ ուրիշինն էլ կամենում են կավելացնել մեր ունեցածին այդ կրապաշտություն է ինչպես արաքիալն է ասում ագահությունն կրապաշտություն է կրապաշտությունն է Երորդը որ ասում է՝ «Զուր տեղը Աստծո անունը մի արտասնիռ։ Մեզ ուսուցանում է ամենինչ երթเวล, քանի որ ցին եւ ոչինչ այստեղիա մեն բան եւ արժան չէ դրա համար երթումով Աստծո անունը տալ»։ Չորրորդը որ ասում է՝ «Շափատորը Սուրբ բահիջ խրատում է մեզ հերո մնալ ամենչարից եւ մեր հոգին խղճմտանկից հանգիստ բահել»։ Այն մեր գործերից հետո մեզ ոսո խ դատավորը լինելու կանի որ շփաթ հանգիստ է նշանակում հինգերորդն ասում է բաթվիր կոհորնու մորը այն իր մեջ ունի թակավորներին իշխաններին դատավորներին ծերունիներին երղտավորներին բաթվելու հրահանգ քանի որ սրանք բոլորն էլ ծնողներ են ու պարտավոր են նրանցն զանդվել ինչպես ծնողներին վեցերորդն ասում է մի սպանիր Այն հրատումը չխփել, չզրկել ոչ ոքի, չհայոյել, չբամբասել, չատել, քանի որ նա ով ատում է եղբորը մարդասպան է, իսկ մարդասպանը բրկություն ունի։ 7-րդ Պատվիրանն ասում է. «Mi shnana» այն իր մեջ પરાունակումը չարից մեծապես զուշանալու հրատ։ Այն սատանայի դյութնե դիվական ոչիր աշխարհը կործանելու համար Աստծո բարգությունը շարշող։ Այդ վերաբերում է նաև կանանց կտակաբանության նույն հատկությունը, քանի որ տերունական հրամանը սրտի շնություն է ունбанում։ 8-րդ պատվիրանն ասում է. մի գողանա, այն մեզ արկելում է ուրիշի բարիքը հպշտակելուց, ագահությունից, կաշառքից եւ սրանց նման ախտերից։ Օրինքի 9-րդ պատվիրանն ասում է. սուտ մի վկայիր որը աշխատում է անիրավչին լինել, չդատարկապանել, քանի որ ամեն մի դատարկ խոսքի համար հաշիվ պիտի տան գդադաստանի օրը, չլինել բնսարկու, չար, ստախոս, ոխապահ, երթմնազանց, շտախոս, որ չի փրկվում մեղքից, եւ սրանց նման այլ բաներից հարկ է, որ հրաժարվեն աստվածասերները։ 10-րդ պատվիրանն ասում է. մի ցանկան Այն ցանկությամ բոլոր մասերից արկելում՝ ախորժելի կերակուրներից, ամբելիկի զուհակոսներից, շնություններից եւ սրանց նման այլ բաներից, որոնք կամենում են մարդիկ, այս 10 պատգամները երկուական տախտակների վրա 5-5 բաժանվելով համեմատվում եւ միավորվում են ի Քրիստոս եսփես։ Առաջին հնգյակը առաջին խոսքը, որ ասում է. Ես եմ քո Տերաստուածը, Քրիստոսը։ Ինչնից բաց ուրիշ աստվածներ չունենաս, հավաստում է երկրորդ հնգյակի առաջինը, որ 6-րդն է, 10-ի մեջ. Մի ս բանիշ կո տիրոջը եւ մի լինիր աստվածա ս պ ան։ Առաջին հնգյակի երկրորդ խոսքը, որ ասում է, «Քես համար ձեռագործ կուրքեր մի կերտիր», զուգորդվում է երկրորդին, որ ասում է, «Մի շնանը, քանի որ ասում է շնությունը, կռապաշտությունը։ Առաջին հնգյակի 3-րդ պատվիրանն ասում է. «Քո դեր Աստծո անունը զուրտ տեղը մի արտասնիռ»։ 8-րդն ու 2-րդ հնգյակի 3-րդն ասում է. «Mi գողանա, քանի որ ով գողանում է, ստում է»։ Իսկ առաջինի 4-րդը որ ասում է. «Շապաթորը սուրբ բահիր, երբ քո կողմից չարչարված Քրիստոս հանվա, սուտ չվկայես թե աշակերտները գիշերը գալով գողացան»։ Իսկ առաջին հ�դիագի 5-րդ խոսքնասում է. Պատվիր քո հոռնու մորը՝ մի ցնկնա Քրիստոսին խաչանել։ Արդ օրենքի 10 խոսքերը բովանդակում են ամբողջ հին եւ նոր կտակարանները։ Եւ ինքը Աստված պատվիրանները տվողն ու դատավորը կենթանիների ու մռյալների սուրբերին փառավորողը, Թող զես բոլորիդ բարի պատվիրանների շտեմրան դարցնի։ Ձեր սրտերը աստծո սեղան եւ մենք օկնելով միմյանց աստծո հզոր զորութիունից ընդունենք սփոփանք ու մխիթարություն։ Նա մեր սուքը thoroughախության փոխի, մեր հիվանդություն առողջության, մեղքերը արդարության եւ մահկանացուներիս անմահ կյանքի, այս եղի կյանքից դեպի երկնային արkhայություն՝ իմեր Տեր Հիսուս Քրիստոս, նրան փառք habitianəs։ Amen.